Պիտի լրիվ ապրել է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բավականին գեղեցիկ հաճելի տիկին եք, ձեզ անձամբ բարևում եմ։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հրազդանցիներ, բարև ձեզ, բայց իսկապես առանձնաբար ուզում եմ բարևել այս հրաշալի մեր քույրիկներին առաջի շարքում կանգնած, ովքեր եկել են և միակ կարգախոսը, որ անփոխարինելի են մեր իշխանությունները, մեր նախագահի գլխավորությամբ, ինչու թույլ չեք տալիս, որ շարունակեն ապահով Հայաստան կառուցելու։ Իսկապես բարև ձեզ։ Շատ լավ եք արել և կարող եք իսկապես ազատ խոսքի հնարավորություն իսկապես Հայաստանում կա, առանցին հանրահավաք կարող եք հրավիրել և ձեր բոլոր բարեմասնություններով իշխանությունների ներկայացնեք ժողովրդին։ Այդպես աղջիկներով կարող եք մեր քույրիկներին ցույց տալ, թե ովքեր են պահանջում։ Հիմա, բայց մի խնդրանք ունեմ, փոխանցեք իմ անունից։ Նրանք, ովքեր ձեզ ուղարկել են, խնդրում եմ, ասեք, թող շալվարները տան ձեզ հետ բերեք։ Ասեմ ձեզ, նրանք, ովքեր ուղարկել են, դրանք պարազիտներ են, դրանք ձեռակերներ են, դրանք սին լքորներ են, չէ, սին լքոր բառը կարող է չհասկանան, դրանք բաշի բոզուկներ են։ Իմ անունից փոխանցեք, որ վաղը մյուս օր իրենք իրանց կանանցն են ուղարկելու ձեր փոխարեն, իրենց քույրերին են ուղարկելու, բայց մենք էլի նրանց կխնայենք, կասենք դուք գեղեցիկ եք, հրաշալի եք, մենք կլսենք ձեզ։ Հիմա ըստ էության։ Ամոթ քեզ, այդտենց ոչ մի եկի ոչ մի բան չասես։ Ինչ եք խոսում, այնտեղ որ ասել ենք, դուք պրադաժն եք, փող վերցրել եք, ճիշտ չի ասում։ Во-первых, ես զոհված եմ, во-вторых, գնաց идите. Я видела, я... Квартира есть, Стыдно, нам не подходит. Должность есть, квартира есть. Надо думать. Да у него сын погиб. Кто есть сын? Если погиб, она тоже погибают. Իսկ ինչու եք բոյկոտում այդ դեպքում։ Համաձայն չեք ընդդիմության պահանջած իշխանափոխության։ Ես Սերժի կողմից եմ, եղել եմ, այտենց էլ կլինեմ։ Ես իշքան մոտիկացել եմ Սերժի, ամեն ինչ լրիվ օգնել է, իմ մեզ համար, զոհվածներ համար, ամեն ինչ անում է։ Ես ամեն ինչ ունեմ, գործ ունեմ, տուն ունեմ, ես փախստական ունեմ, իմ մաման, պապան ստեղացել, ռազդանցի են։ Всё։ Ամեն ինչ ունես, պիտի մտածես հարևանիդ համար, քո ախպոր համար, այն մյուսի համար, ամեն ինչ ունես։